Grazie. Ինչպես եք դարձել երաժիշտ։ Ես ծնվել եմ երաժիշտների ընտանիքում, մայրս երգչուհի է, հայրս տուբահար, նրանց որոշմամբ էլ սկսել եմ հաճախել երաժշտական դպրոց, սկզբից նվագել եմ դաշնամուր, հետո արդեն շեփոր, ծնողներիս խորհրդով եմ ընտրել շեփորը, քանի որ բավականին ճկուն գործիք է, կարող ես օգտագործել տարբեր երաժշտական ժանրերում, թե դասական, թե ջազ։ Իհարկե ես ընտրեցի դասականը ու չեմ փոշմանում ու դարձա շեփորար։ Ես ծնունդով Գյումրիից եմ, հաճախել եմ Գոհար երաժշտական դպրոցը, առաջի դասատուս անունը Արտուշ Գևորգյան էր, իրենից շատ բան եմ սովորել, կնշեմ առաջի փաստը, պետք է սիրել քո գործը, գործիքը, ու ես հիշում եմ ինքը միշտ ամեն դասին ասում էր, որ ամենակարևորը պետք է միշտ պարապել, երբեք չհոգնել, ձանձրալի է, շատ ձանձրալի է, կարող է ինչքան եմ պատմեմ, չկարողանաք պատկերացնել, որ ամեն օր պետք է նույն ֆրազան, նույն գաման, նույն վարժությունները այդ տարիներ շարունակ, ուսուցիչս սովորել եմ հենց որ պետք է ամեն օր պարտադիր պարապել, շատ շնորհակալ եմ նրանից։ Ավարտելուց հետո արդեն ընդունվել եմ Երևանի պետական Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան, Արմեն Մալյանի շեփորի դասարանը, իրենից էլ եմ շատ շնորհակալ, շատ բան եմ սովորել, արդեն ժամանակակից դպրոցը կարելի է ասել շեփորի, որովհետև Հայաստանում բանջարում էր մի քանի տարիքային, երբ որ դասախոսը արդեն 60 տարեկանից մեծ էր, նա արդեն սովետական դպրոցներ սովորեցնում, իսկ ավելի ջահել սերնդի ներկայացուցիչները ավելի ժամանակակից դպրոցը, ավելի եվրոպական դպրոցը, որը բավականին հեշտացնում էր նվագելը շեփորը, որովհետև շատ դժվար գործիք է, շատ բարդություններ ունի և պետք է ամեն օր քրտնաջան պարապել։ Նկարագրեք ձեր գործիքը։ Նախ ասեմ, որ շեփորը պղնձափողային գործիք է, և եթե համեմատում եմ վոկալ արվեստի հետ, դա ինձ համար պղնձափողայինների սոպրանոն է, յուրահատկությունները շատ են, նշեմ ամենահասանելին, ոչ երաժիշտ ունկնդիրներին, շեփորը լինում է մի քանի տեսակի, տարբեր լարվածքի, և պետք է շեփորահարը տիրապետի այլ բոլոր գործիքներին, և ամեն մեկը առանձին իր յուրովի մոտեցումն է պահանջում, իր տեխնիկան։ Նշեմ, որ բավականին մատչելի է շեփորը, բայց եթե հաշվի առնենք, որ պրոֆեսիոնալ երաժիշտը պետք է ունենա այդ բոլոր տեսակները գործիքի, այդ ժամանակ կազմը բավականին մեծ գումար, խնամելն էլ է բավականին հեշտ, նորոգելու կարիք շատ չի լինում, ուղղակի պետք է օգտագործել հատուկ շեփորի համար նախատեսված խնամքի միջոցներ, և պետք է պարապել ամենաքիչը օրը 3-ից 4 ժամ, եթե ուզում ես լավ նվագել։ Դե առաջի հերթին ամենակարևոր, որ օգտագործում ենք, դա ծվանն է, միջազգային լեզվով ասած մունշտուկը։ Շատ երաժիշտներ ասում են, որ հենց գործիքը դա ծվանն է, իսկ շեփորը կատարում է միկրոֆոնի դեր, և պետք է ամեն շեփորահար կարողանա տիրապետել հենց ծվանով նվագելուն։ Հնչողությունը չեմ կարող ասել, որ տարբեր է լինում, ուղղակի ցուրտ եղանակին ինտոնացիան իջնում է, այդ բավականին դժվար է բարձրացնելը, իսկ տաք եղանակին բարձրանում է, և միայն պրոֆեսիոնալիզմի շնորհիվ կարող է պահել այդ մաքուր ինտոնացիան։ Հիմնականում նվագախմբում օգտագործում ենք B լարվածքի և C լարվածքի գործիքները, բայց նաև գիտենք, որ
հայտնի շեփորի կոնցերտ կա, Հայդնի կողմից գրված դասական շրջանից, որը գրվել է մի բեմոլ գործիքի համար, որի հնչողությունը ավելի դիապազոնը կարելի ասել նույնն ավելի մեծ է, բայց հնչողությունը ավելի դասական, ավելի փոքր է, ավելի փափուկ է, եւ ավելի հեշտ է նվագելը ինչ որ չափով։ Բայց էլի յուրովի մոտեցումը պետք, այսինքն պետք է ամեն մեկին պարապես չես կարող ասել, որ մի գործիքին ավելի շատ պետք է տրամադրես, մի գործիքին ավելի քիչ։ Բոլորին հավասարաչափ պետք է մոտեցում տրամադրես, որ լավ նվագես։ Երբ եք միացել նվագախմբին։ 2015 թվականից եմ միացել ֆիլհարմոնիկ ընտանիքին։ 2 տարի եղել եմ ստաժոր, այնուհետև անցել եմ հիմնական աշխատանքի։ Շատ լավ հիշում եմ առաջին փորձը, նվագում ենք Բրուքների 4-րդ սիմֆոնիան, իմ ամենասիրելի ստեղծագործություններից մեկը, տպավորությունները աննկարագրելի էր, այդ օրվանից սիրահարվեցի սիմֆոնիկ արվեստին ու իմ աշխատանքին, ու որպես դերաս դեռ 18 տարեկան չկայի, մի շապատից նոր լրացավ 18 տարեկանս, իհարկե շատ դժվարություններ կա, որովհետև ֆիլհարմոնիկում բավականին այդ թվականին մեծահասակներ էին աշխատում ու չկար իմ հասակի, բայց ես զգոհ եմ, լիքը բան եմ սովորել, միշտ լսել եմ մեծերին ու շնորհակալ եմ շատ իրենցից։ Նվագախմբում նվագելու մեջ ի՞նչն եք սիրում։ Նախ նշեմ, որ Հայաստանում խնդիր կա երաժշտական դպրոցներից սկսած նվագախմբերի հետ կապված, շատ երաժշտական դպրոցներ նվագախմբեր չունեն եւ երաժիշտները ծանոթ չեն նվագախմբ ասվածին։ Առաջ անգամ ես ծանոթացել եմ նվագախմբ ասվածին, կարելի ասել ֆիլհարմոնիկում, ու այդ իրոք մեծ փորձություն էր, որովհետեւ դու միշտ լսել ես սիմֆոնիկ ստեղծագործություններ, բայց չես նվագել, լրիվ ուրիշ է։ Իհարկե, մինչև այդ բոլորս նվագում էինք միայն կոնցերտներ կոնսերվատորիայում ու մեզ մենակատար էինք զգում, բայց իհարկե ամեն մի թե նվագախմբում նվագելը, թե մենակատարի գործը շատ տարբերվում է։ Ես իհարկե սիրարվեցի առաջին հերթին նվագախմբում նվագելուն, որովհետև ինձ շատ հաճելի է թիմային աշխատանքը, այդ բազմաձայնությունը, որ երբ որ դու մենակատար ես, դու միայն մի գիծ ես նվագում, իսկ նվագախմբում հնարավոր չի դա, դու պետք է լսես, քանի 100 հոգի նվագում են տարբեր ձայներ ու դու պետք է բոլորին լսես, այդ բազմաձայնությունը ինձ գերեց եւ ես սիրարվեցի նվագախմբին ու չեմ փոշմանում։ Լինում էր, որ գալիս նստում ենք նվագախմբում, դու քեզ համարում ես, որ լավ երաժիշտ, քեզ թվում է, որ դու օրը 4-5 ժամ պարապում ես, այդ արդեն հերիք է, բայց այդ էպես չի, դու ամեն օր նոր բան ես սովորում, ու ես հիշում եմ, որ ես 18 տարեկան նվագում եմ, ես լիքը բան ես չգիտեի, այնտեղ մանր տեխնիկական բաներ կար, որ ինձ ուղղակի չեն սովորացրել, ու ես սովորել եմ դա ֆիլհարմոնիկում։ Հայաստանում կան շատ լավ պղնձափողայիններ, բայց ես համարում եմ դա քիչ, պետք է ընդհանուր առմամբ զարգացած լինի, այսինքն ոչ թե 10 շեփորահարից 2-ը լավ նվագեն, այլ գոնե ամենա 10-ն էլ պետք է լավ նվագեն, կարող է մեկը ավելի վիրտուոզ տիրապետի գործիքին, բայց եթե ինքը ընդունվել է կոնսերվատորիա, ընտրել է ինքը այդ ճանապարհը, մինիմալ բաները պետք է իմանա նվագելու հետ կապված։ Ես խորհուրդ կտամ, որ եթե չեք սիրում ձեր գործը, այսինքն ծնողները որոշել են ձեր փոխարեն, բայց դուք չեք սիրում, պետք չի ընդունվել կոնսերվատորիա եւ շարունակել, որովհետեւ Հայաստանում նվագախմբերը քիչ են, հիմնականում մեր մոտ չկա մենակատարների դպրոց, եւ հիմնականում կոնսերվատորիան ավարտելուց հետո պետք է աշխատենք ինչ-որ նվագախմբում, եւ եթե մենք չենք համապատասխանում, այդ ժամանակ գործի խնդիր է լինում։ Ես խորհուրդ կտամ, եթե ամբողջությամբ նվիրված չես քո գործին, չես սիրում, պետք չի շարունակել, որ հետագայում խնդիրներ չլինի։ Դիրիժոր նվագախումբ հարաբերությունների մասին։ Ես կարծում եմ, ինչպես հասարակությունը,
այնպես էլ նվագախումբը կարիք ունի կոորդինացման եւ դա իր վրա է վերցնում դիրիժորը առաջին հերթին։ Նշեմ, որ դիրիժորի գործն է, որ կոմպոզիտորի ասելիկը ճիշտ մատուցի եւ թղթի վրա գրվածը կյանքի կոչի։ Իմ համար լավ դիրիժորը այն դիրիժորն է, որ միշտ ոգևորում է, միշտ օգնում է երաժշտին, որ բարձրանա, ավելի միշտ մոտիվացիա լինի երաժշտի մոտ։ Պետք է դիրիժորը միշտ օգնի, որ երաժշտի մոտ մոտիվացիա լինի, որ միշտ պարապի, այսինքն փորձերից զատ, փորձը վերջացավ, ինքը ուզենա գնա պարապի, լավացնի իր նվագաբաժինները, իր տեխնիկան։ Դիրիժորը ամեն ինչով պետք է օգնի եւ պետք է խստապահանջ լինի եւ պետք է միշտ երաժշտի կողքին կանգնած լինի։ Մենակատար նվագախումբ հարաբերությունների մասին։ Երբ որ մենակատարն է հանդես գալիս նվագախմբի հետ, ինքնստինքյան նվագախումբը անցնում է երկրորդ պլան եւ նվագախումբը պետք է ամեն ինչ անի, որ օգնի մենակատարին։ Միայն մենակատար նվագախումբ դիրիժոր կապի միջոցով կարող է լավ ելույթ լինել։ Իհարկե միշտ փողայինների մոտ ավելի դժվար է, ես կարծում եմ, նվագախմբում նվագելը։ Նախ եւ առաջ նշեմ, որ լարային կազմը միշտ նվագում են, օրինակ, քանի պուլտ է, 6-7 պուլտ նստած նվագում են նույն նվագաբաժինը։ Իսկ փողայինների մոտ ամեն մեկը առանձին իր նվագաբաժինը ունի։ Լինում է, որ երբ որ մենակատարի հետ նվագում ենք, այդ նույն թեման անցնում է փողայինների մոտ, եւ պետք է միշտ կապը պահել մենակատարի հետ, այսինքն ամեն մենակատար յուրովի է, կարող է այդ ստեղծագործությունը լրիվ ուրիշ ձև ընկալել, լրիվ ուրիշ ձև մեկնաբանել, դու պետք է միանգամից այդ կապը ստեղծես նրա հետ, լսելով նրան, հասկանալով եւ նույն նվագաբաժինը, եթե պահանջվի, նույն ձև նվագես, ոնց որ մենակատարն է նվագում։ Նվագել եմ մեր հայրենակցի հետ, Դանիել Մելքոնյանի հետ, նա նվագում էր ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ Արությունյանի, Ալեքսանդր Արությունյանի շեփորի կոնցերտը, եւ ես այդ ժամանակ նվագում էի նվագախմբում։ Շատ մեծ պատիվ էր իմ համար նվագել Արությունյանի շեփորի կոնցերտը հենց նվագախմբում, որովհետեւ շատ հետաքրքիր է, միշտ մենք նվագել ենք ոնց որ կոնցերտը մենակատարի նվագաբաժինը, իսկ նվագախմբի հենց շեփորի մենանվագները շատ հետաքրքիր էր նվագելը, նոր բացահայտումներ ես անում այդ ստեղծագործության հետ կապված։ Որն է ձեր ամենասիրելի երաժշտական անեկդոտը։ Ես չեմ հիշում այդպիսի մի փորձ, որ առանց հումորի, առանց զավեշտի անցնի նվագախմբում։ Կխուսափեմ անեկդոտներ պատմելուց, որովհետև եթերային չեն, բայց մի զավեշտալի դեպք կպատմեմ իմ հետ կապված։ Արդեն նշեցի, որ ես ծնունդով Գյումրիից եմ եւ երկար տարիներ Երևանում վարձով էի ապրում, տարբեր թաղամասերում։ Մի շրջան կար ապրում էի Սասունցի Դավթի Կայարանի մոտակայքում։ Եվ այդ ժամանակ սովորում էի կոնսերվատորիայում, ընտրել էի մի ստեղծագործություն, բավականին բարդ, ժամանակակից, ֆրանսիացի կոմպոզիտոր Ալֆրեդ Դեզենկլոյի շեփորի կոնցերտը, շատ վիրտուոզ, դժվար պասաժներով, շատ գեղեցիկ մի ստեղծագործություն է, ժամանակակից։ Եվ պարապում եմ, տան դուրն են թակում, դուրը բացում եմ, մի միջին հասակի մի անձնավորություն է, չէի ճանաչում, բայց հետո պարզվեց մեր հարևաններից էր, ու այդ մարդը ինձ ասում է, տղա ջան, ինչ ես անում, ես ինչ ես նվագում, կարաս մի հատ այնպես բան նվագես, որ մեզ էլ հաճելի լինի, թե չէ ես ինչա, ու ինքը փորձում էր երկել իմ նվագած ստեղծագործությունը, ու դուք պատկերացրեք, մի մարդով կապ չունի դասական երաժշտության հետ, առավել եւս ժամանակակից ֆրանսիական երաժշտության հետ, փորձում էր երկել իմ ստեղծագործությունը, ու իրոք դա շատ զավեշտալի էր, ես հազիվ էի զսպում ծիծաղս, ինքը փորձում էր մինչև վերջ երկել, թե ես ինչ էի նվագում։ Իհարկե ես հասկանում եմ նրան, բոլորին հասանելի չի ժամանակակից երաժշտությունը։ Ինչ դեր ունի հանդիսատեսը։ Համերգներից առաջ անցկացվող քրտնաջան փորձերը հենց հանդիսատեսի համար են,
հանդիսատեսի դերը շատ մեծ է, քանի որ նվագախումբը նույնպես տեսնում է հանդիսատեսին, և հանդիսատեսի էմոցիաները, ապրումները փոխանցվում են նվագախմբին։ Լավ հանդիսատեսը նա է, ով դասական երաժշտությանը վերաբերվում է ոչ թե ժամանցի միջոց, այլ զարկանալու, կրթվելու միջոց։ Ես խորհուրդ կտամ հանդիսատեսին ավելի շատ ուսումնասիրել սիմֆոնիկ երաժշտության առանձնահատկությունները և համերգի ընթացքում վարվելաձևի կանոնները։ Ունեք որևէ ծես համերգից առաջ? Այդպես ասած ծես չունեմ, ուղղակի փորձում եմ հոգեպես, ֆիզիկապես պատրաստվել լավ ելույթի։ Շեփորարների խմբով ենք միշտ, քննարկում ենք նվագաբաժինները, ստեղծագործությունը, պետքա միշտ դե փողային գործիքները շնչառության հետ է կապված, և պետքա դատարկ ստամոքսով չնվագել ու գոնե մեկ ժամ առաջ արդեն հաց կերած լինել, որպեսի շնչառությունը տեղը լինի և կարողանանք լավ ելույթ ունենալ։ Ես խորհուրդ կտամ բոլոր փողայիններին ու ընդհանրապես բոլոր երաժիշտներին, բոլոր մարդկանց սպորտով զբաղվել, առավել ևս փողայինները, որովհետև ինչ որ չափով նաև ֆիզիկական աշխատանք ենք կատարում, բղնձա փողայինները առավել ևս, և խորհուրդ կտամ վազել, լողալ, շատ կօգնի։ Մի քանի խոսք ցուցադրվող ստեղծագործության մասին։ Ստեղծագործությունը, որի մասին խոսելու եմ, Ջորջ Գերշվինի «Ռապսոդիա բլյուզի ոճով» ստեղծագործությունն է, որը գրվել է 1924 թվականին ի պատիվ Աբրահամ Լինկոլնի։ Ստեղծագործությունը գրվել է դաշնամուրի և նվագախմբի համար։ Ջորջ Գերշվինը դա գրել է շատ կարճ ժամանակահատվածում, մեկ ամսում, և դա կարելի ասել մինոր ոճ է, դասական երաժշտության և ջազ երաժշտության միաձուլում է, և այդ ստեղծագործության հենց պրեմիերան հնչել է փետրվարի 12-ին, Աբրահամ Լինկոլնի ծննդյան օրը։ Ասեմ, որ Ջորջ Գերշվինը նաև շատ կարևոր նվագաբաժիններ է հատկացրել Շեփորին, ինչպես նշեցի, Շեփորը նաև ջազային գործիք է, և ասեմ, որ այդ ստեղծագործությունը փոխադրվել է նաև Շեփորի համար ամբողջությամբ, որը փոխադրել է հայտնի շեփորահար Տիմոֆեյ Դոկշիցերը և բոլոր շեփորահարների նվագացանկի մասն է կազմում, կարևոր։ Այդ ստեղծագործությունը շատ մեծ պատիվ բերեց Ջորջ Գերշվինին։ Ես միշտ սիրել եմ ջազ երաժշտությունը, առավել ևս Ջորջ Գերշվինի երաժշտությունը։ Ես խորհուրդ կտամ լսել, ինձ համար ավելի հաճելի է, դա շատ ուրիշ ձև է հնչում։